Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների, սքանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Դուք չեք հավատում հրաշքների, սակայն պատրաստ եք հավատալու այն դեպքում, երբ ամեն ինչ տեսնեք ձեր իսկ աչքերով։ Մենք առաջարկում ենք մեր փորձագետներին ի ցույց դնել իրենց անհավանական ունակությունները բազմահազար հեռուստադիտողի առջև և կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Ողջույն։ Նա օրինապահ ոստիկանից վերածվեց կարկազանց խուլիգանի, զբաղվելով 8 տեսակի մարզաձևով և վերջապես չկողմնորոշվելով, թե որն է իրեն հոգեհարազատ, մեր այսօրվա հյուրը ընտրեց դերասանի մասնագիտությունը։ Նրա արտասովոր ժպիտը չի կարող անտարբեր թողնել և ոչ մեկի։ Մեր այսօրվա հյուրն է բոլորիս հայտնի որպես Սպո դերասան Դավիթ Թադևոսյանը։ Ողջույն, Դավիթ։ Ողջույն։ Ըստ քեզ մարդիկ ինչու են դիմում էքստրասենսերի, մոգերի, հոգեբանների օգնությանը։ Երևի գիտակցում են, որ նրանք կարող են իրենց փորձել, չգիտեմ, դուրս գալ որևէ վիճակից կամ տեսնել իրենց ապագան, 100 բան կարա լինի, որի համար կարող են դիմել։ Այդ դեպքում քեզ ինչը ստիպեց այսօր գալ մեր տաղավար։ Ճիշտ ասած, ես մի քիչ չեմ հավատում։ Եկել ես համոզվելու։ Երևի, կամ էլ համոզվելու երկու բանի մեջ կարծում եմ, կամ ես կհամոզվեմ ինքս իմ կարծիքի մեջ, կամ էլ իրենք կհամոզեն, որ ես սխալ եմ։ Միգուցե այսօր հաղորդման ընթացքում հնչեն կարծիքներ կամ ինֆորմացիա, որը որ դու առաջին անգամ լսես կամ չուզենաս, որպեսզի մարդիկ իմանան։ Իմ մասին չեմ կարծում, որ իրենք կարող են այդ կախորը ներտապանցել իմ մեջ ու իմանան նենց բաներ, որ նույնիսկ ես եմ թաքում պահում մարդկանցից։ Ամեն դեպքում տեղեկացնեմ, Դավիթ, որ դու հաղորդման ընթացքում ունես մեկ հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը քեզ խանգարելու է։ Կարծում եմ կարիք չի լինի դրանից օգտվելու, որովհետև չեմ կարծում, որ իրենք կիմանան ես ով եմ ու կխոսեն այն բանի մասին, ինչի ես թաքցնում եմ։ Շատ լավ, ում հետ ես եկել այսօր։ Եկել եմ կնոջս Աստղիկի Խաչատրյան և ընկերոջս Դավիթ Հարությունյանի։ Այս պահին միասին ծանոթանանք մեր փորձագետներին։ Կարեն Ափոյան, պայծառատես բուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակն, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Գաբրիել, ձև և սպիտակ մոգ, նա գուշակում է տառո քարտերով, հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Վահան Մելիք Փարսադանյան, յոգ պայծառատես, կարդալով և բացահայտելով գաղտնի գրերը գաղտնագրական յոգայում, Վահանը հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմատ, չկա այնպիսի մի ձեռք, որը չկարողանա կարդալ անին, նա պնդում է, մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում,
նրանք չեն տեսնում եւ չեն լսում իմիանց եւ որ ամենակարևորն է նրանք պատկերացում անգամ չունեն թե ով կարող է լինել գախտնի սենյակում եւ այսպես 5 յուրահատուկ արտասովոր կարելի է ասել սուպեր ունակությունների դերմարտիկ մերկացնելու են ողջ ճշմարտությունը այն մարդու մասին ով գտնվում է գախտնի սենյակում ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը Այս փուլում մեր փորձագետների արժև դրված խնդիրը հետևյալն է։ Նրանք պետք է որոշեն մեր հյուրի սեռական պատկանելիությունը, արտաքին տվյալները, հասակը, մարմնի կառուցվածքը, մազերի եւ աչքերի գույնը։ Այս փուլում փորձագետները կարող են օգտվել բոլոր այն նյութերից, որոնք նախապես խնդրել են գախնի հյուրից։ Եվ այսպես անի խոսքը ձեզ եմ տալիս։ Ըստ դրքի կառուցվածքի բարձ երևում է, որ նա տղամարդ է։ Պետք է մազը աղջիկը ձերով դեղից դեր։ Բաց գույնի մաշկունի, մոտավորապես 30 տարեկան, առատ մազեր ունի, ինչ որ բաց է մզգում։ Ոչ շեք։ Չէ, դա արդեն ուրիշ կո։ Լիքոտ տղամարդ է, այսպես ոչ շատ գեր, բայց լիքոտ ունի մի քիչ հակում լցվելու չորս, հա։ Բայց նորմալ բացահասակ տղամարդ։ Ինչ ես խոսում։ Աչքերի գույնը շագանակագույնին մոտիկ աչքեր են։ Ну եթե տարածված, ուրեմն ավելի հեշտ է գուշակել։ Շատ լավ, իսկ մոտավորապես հասակը կարող եք նշել։ Ինքը նորմալ հասակ ունի, բայց շատ բացել չի։ Հա, բարձրահասակ չի, բայց ցածրահասակ է։ Իստո հետաքրքիր է։ Առաջիկա բացահայտումների մասին կիմանանք երկրորդ փուլում, կարծում եմ շնորհակալություն անի։ Եվ այսպես Կարեն, դուք ինչ եք խնդրել մեր գախնի հյուրից։ Առաջի փուլի համար ես մեր գախնի հյուրից խնդրել եմ, որպեսզի նայի այս ջրով լցված ամանի մեջ, որը 3000 տարվա հնություն ունի եւ ես կփորձեմ այս կավե ամանից քաղել ինֆորմացիա։ Ինֆորմացիա արտաքին տվյալներից։ Արտաքին տվյալներից։ Ոտան ամառ։ Տեսնում եմ, որ էներգիան արական է։ Տղամարդ։ Վերջը շատ տխուր է։ 178-ից 180 սանտիմետր հասակով։ 81 եմ։ Աթլետիկ կազմվածքով։ Նո, այդքան էլ չէ, չէ, շատ աթլետիկ ինչ որ։ Աչքերի գույնը մուգ շականակագույն, մազերը սև, ավելի մուգ։ Շնորհակալություն Կարեն, կհանդիպենք երկրորդ փուլում նոր բացահայտումների ժամանակ։ Եվ այսպես Գաբրիել, դուք խնդրել եք մեր հյուրից եղունգի կտոր։ Այո։ Ինչ եք անելու դրանով։ Եղունգից ընդհանրապես կալամարտու մասին բավականին մեծ ինֆորմացիա քաղել։ Եվ որոշ ինֆորմացիա ինձ արդեն հաջողվել է քաղել եւ ես կարող եմ ասել հետեւյալը։ Մեր հյուրը տղամարդ անձնավորություն է, տղամարդու եղունգով 26-ից 27 տարեկան։ Ստեստիոն։ Հասակը 170-ից 173, սև մազերով, շատ խիտ ունքերով։ Խիտ ունքերով։ Բրավո։ Ունի սև աչքեր։ Ապեր գուշակում է արդեն։ Դե ինչ Գաբրիել, ձեր մոգական հնարավորություններին կհետևենք նաև երկրորդ փուլում։ Շնորհակալություն։ Ու եղունգի ինֆորմացիան վերջացավ։ Վահան, հերթը ձերն է։ Դուք ինչ եք խնդրել մեր գախնի հյուրից։ Հյուրից խնդրել էի աչքի նկարը եւ ականջի։ Ասեմ, որ մեր հյուրը շատ հետաքրքիր անձնավորություն է, աշխատելով այս նկարների վրա։ Նա սովորական մարդ չի։ Ահա։ Ամեն դեպքում նրանից ես զգացի տղամարդկային էներգետիկա։ Հասակը, գիտեք, հետաքրքիրն ի՞նչն է, այնքան կոմպլեքսներ է ունեցել, ինչ որ հասակի հետ կապված, ձգտել է, որ բարձրահասակ լինի, թե ինչու կասեմ հաջորդ փուլում։ Այսինքն ցածրահասակ է։ Բայց ինքը կարճահասակ չի։ 65-70 Սարկին ծզուկ։ Կարճահասակ չի։ Թերություն ունի, որ ինքը ցածրահասակ չի, բայց ինքը տենց ավելի ցածր է իր բույից, իր հասակի ձևում։ Տարիքը 25-ից 30, 5 տարի զազարով ասել է, հեշտ է։ Ինքը տենց լիքոտ է, բայց գեր չի։ Ոնց որ ասում են ժողովրդական ոսկրամեծ ավելի շատ, հիանալի կառուցվածք ունի մարմնի։ Ձարբաները խոսում, լիքոտ է, հիանալի կառուցվածք ունի, բայց երևի աղջիկները շատ են սիրում իրեն։ Ես հանդեցի։ Շնորհակալություն Վահան, կարծում եմ երկրորդ փուլում շատ կարևոր բան ենք իմանալու։ Կասեմ կարևոր բաներ։ Ես վստահ։ Որովհետև շատ հետաքրքիր բաներ տեսա։ Շատ լավ, շնորհակալություն։ Մարիամ,
Հերթը ձերն է։ Դուք ինչ եք խնդրել գախնի հյուրից։ Ես հանձնարարել էի հոգեմետրիկ թեստը։ Թեստի արդյունքների համաձայն նա ընտրել է ուղանկյուն, մեջտեղում գրելով ես եմ։ Համաձայն արդյունքների, մենք գործունենք էնդոմորֆ տիպի կառուցվածքով անձնավորության հետ, որի հասակն է 178-ից 180 սանտիմետր, քաշը 80 կիլոգրամ։ Ոհ։ Նման մարդիկ ունեն գիրանալու հակում։ Այո։ Ընդգծված փոշ։ Խիտ մազածածկույտ։ Ահա։ Կարծում եմ սևահեր, սև աչքումքով։ Այո։ Այո։ Էնդոմորֆ տիպի կառուցվածքով մարդկանց գլուխը լինում է սովորաբար կլորավուն, իսկ ականջը ավելի մոտ բարձր հոնքին, ինչը խոսում է IQ-ի միջինից բարձր մակարդակի մասին։ Ինչ վերաբերվում է մատնահետքերին, ինձ մոտ են ձախ եւ աջ ձեռքի մատնահետքերը, որոնց ուսումնասիրությունը պարզ է դարձնում, որ տվյալ անձնավորությունը արական սեռի ներկայացուցիչ է։ Տարիքը 28-ից 30 տարեկան, կարծում եմ հմայիչ է եւ ինտուիտիվ։ Փոչեմ քեզ։ Ամենամոտը ինքն էր, չէ՞։ Հա, վերցնենք, որ մատնահետքով այդքան։ Շնորհակալություն Մարիամ, երկրորդ փուլը արջևում եմ։ Բոլոր փորձագետները բնութագրեցին մեր հյուրին այնպիսին, ինչպիսին տեսել եւ զգացել էին։ Մեր հյուրի դիմանկարը կարծես թե նշմարվում է։ Ես ազդարարում եմ առաջին փուլի ավարտը եւ գնում եմ գախնի սենյակ զրուցելու մեր հյուրի հետ։ Թե ինչ տեսք ունի այսօրվա գախնի հյուրը, երզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Բարձ երևում է, որ նա տղամարդ է։ Տեսնում եմ, որ էներգիան արական է։ Տղամարդ անձնավորություն է, նա սովորական մարդ չի։ Սևահեր, սև աչքումքով։ Աչքերի գույնը մուգ շականակագույն, ունի սև աչքեր, ոսկրամեծ ավելի շատ, ատլետիկ կազմվածքով։ Նման մարդիկ ունեն գիրանալու հակում։ Այո։ Ընդգծված փոշ։ 178-ից 180 սանտիմետր, 81 եմ։ Կարճահասակ չի։ 178-ից 180 սանտիմետր, 65-70։ Ծորքին թզուկ։ Առատը մազեր ունի։ Մազերը սև։ Ինչ որ բաց է մզկում, ավելի մուգ։ Սև մազերով, շատ խիտ ունքերով։ Ապեր գուշակում է սարդը։ Եվ այսպես Դավիթ կմեկնաբանես մի փոքր, ով քեզ ավելի շատ դուր եկավ մեր փորձագետներից։ Ահա ինձ զարմացրեց իրոք Անին, այդ ձեռքը նայոչն է, կարծում եմ, որ ձեռքից կարելի էր հասկանալ, որ դա տղամարդու ձեռք է, չեմ կարծում, որ սենց կնոջ ձեռք կլինի մի քիչ։ Բայց բոլորը կարծես գուշակեցին, որ տղամարդ է։ Ահա բոլորը գուշակեցին, որ տղամարդ է, սխալվեցին հասակի հետ կապված, քաշի հետ կապված։ Հա, այնտեղ նշեցին ունքերի հետ կապված, որ շատ խիտ ունքեր ունեմ, բրավո։ Ես պրոստը զարմանում եմ, ոնց կարող են իմանալ, ինչ որ չգիտեմ, եղունգի կտորից կամ մատնահետքից ունքը ինչ պետք է իմանալ, ինձ չգիտեմ, ինչ որ սենց էմոցիաները մեջ սենց լավ դրական սենց հավաքվել է ու սենց իմ ընկասկածները, որ ես սենց թերը հավատարին էի նայում ես ամեն ինչին, ինչ որ հիմա մի քիչ զգաստացել եմ, որովհետև թե այն ջրից են տղան Կարենը այդքան բան ասեց, այն Մարիամը ուղանկյունում էր գրել է ես եմ ու դրանից այդքան բան կարողացավ ասել, ինչ որ չգիտեմ, մի տեսակ սենց սկսեցի լարվել։ Վախ կա երկրորդ փուլին։ Վախ չէ, ավելի շատ հետաքրքրություն, ուզում եմ ավելին, ավելին, ավելին։ Կհանդիպենք երկրորդ փուլում։ Ինչ է սպասվում մեր հյուրին ապագայում։ Հյուրին բացահայտելու համար ինչ միջոցների կդիմի Սևմոգը։ Կդիմեմ մութ աշխարհի հոգիներին։ Քանի անգամ Դավիթին հաջողվեց շրջանցել մահը։ Երկու անգամ։ Ոայ հորս սարև, ճիշտ ասում։ Եվ ինչից է բրկվել մեր այսօրվա գախնի հյուրը։ Սառուցի ջարդված ձայներ են գալիս եւ մի երեխան գնում է այդ ջրի մեջ։ Ես գիտեմ, որ դա մեր հյուրն է։ Ես ընկել եմ սառուցը կոտրված ջրի մեջ լեյաստանում։ Փորձագետներին հաջողվեց սողոսկել հյուրի մանկություն եւ նկարագրել նրան այդ տարիքում։ Մանուկ տարիներին մեր հերոսը եղել է գանգրահեր երեխա, կարծում եմ։ Ճիշտ ասում։ Այսօր նա կարճ, ուղիղ սանրվածքով մարդ է։ Նրանք ներթափանցեցին Դավիթի նախկին կյանք։ Նախորդ կյանքում դու եղել ես դերասան։ Հետո գնացել ես պատերազմ ու զոհվել։ Բացահայտեցին Սիրուհու։
Եվ ամենակարևորը ունի սիրուհի։ Դավիթ ջան։ Նշեցին նույնիսկ սիրուհու գտնվելու վայրը։ Այդ մարդը գտնվում է այստեղ։ Սիրուհուն նկատի ունեք։ Այո, այս ամենի եւ ավելի մասին կիմանանք քիչ հետո։ Դուք դիտում եք 6-րդ զգայարանը։ Մենք վերադառնում ենք։ Եվ այսպես, առաջին փուլում մեր փորձագետները փորձեցին պատկերացում կազմել այն մարդու մասին, ով գտնվում էր գախտնի սենյակում։ Սա համեմատած երկրորդ փուլի հետ ընդհանրը նախավարժանք էր։ Երկրորդ փուլում նրանց գործնել ավելի է բարդանում։ Նրանք պիտի փորձեն գուշակել մեր հյուրի բնավորությունը, նախասիրությունները, թերությունները, հիվանդությունները, մեկնաբանել նաև ապագան, ներկան և ինչու՞ չէ անցյալը։ Եվ այսպես փորձագետները երկրորդ փուլի համար խնդրել են մեր հյուրից որևիցե առարկա կամ կատարված գործողություն։ Կարեն, ինչ եք խնդրել երկրորդ փուլի համար։ Ես մեր գախնի հյուրից խնդրել եմ որևէ անձնական առարկա, որի հետ նա հաճախակի շփվում է։ Ձեռքն է վերցնում, որպեսզի ես կարողանամ դրա միջոցով զգամ տվյալ հյուրի անձնական կյանքից դրվագներ։ Լավ, էլի խնդրում։ Ձեզ բաժին հասավ հեռախոսը։ Այո։ Շատ հաճախ աշխատում։ Շնորհակալություն։ Մարիամ, դուք ինչ եք խնդրել։ Ես հյուրից խնդրել եմ, որպեսզի նա նկարի տուն ծառ մարդ։ Որպես պրոյեկտիվ մեթոդիկա, որը բացահայտում է ենթագիտակցության մեջ թաքնված շատ գաղտնի երևույթներ, ինչպես նաև հոգեբանաձեռագրաբանական վերլուծության ենթարկելու համար խնդրել եմ, որ նա թղթին հանձնի իր կյանքի ամենաառաջին հիշողությունը հնարավոր բոլոր մանրամասներով։ Հետաքրքիր է, որ վերջի անգամ երբ էր նկարել։ Շնորհակալություն, հուսամ դա ձեզ կօգնի։ Գաբրիել, հերթը ձերն է։ Դուք ինչ եք խնդրել։ Ես մեր հյուրից ոչ մի բան չեմ խնդրել, բայց երկրորդ փուլում ես կանցկացնեմ մի հատ ռիտուալ, որտեղ կդիմեմ մութ աշխարհի հոգիներին։ Վախենալու բաներ, ահա խոսում։ Այ մամա ջան, ես մարդը վախենալու։ Այո, որպեսզի կարողանամ բացահայտեմ, թե մեր հյուրը ինչ մութ կողմեր ունի։ Դու ի՞նչ կորզում ես մութ կողմերի հետ։ Բավորում ես բանը։ Չէ, ոչ թե Դավիթի մութ կողմեր ինչ եմ հավատում, այլ այդ մութ աշխարհի։ Վահան, ես հյուրից խնդրել եմ ներկայացնել իր ամենաանսովոր երազի բացատրությունը, որպեսզի կարողանամ նախորդ ինֆորմացիային ինչ-որ բան ավելացնելով ավելի հստակ պատկերացում կազմել հյուրի մասին։ Ես կարամ նկարագրեմ իմ երազուղը։ Շնորհակալություն։ Եվ վերջում Անի, հյուրից խնդրել եմ մեքենայի բանալի, ավելի խորը զգամ նրա էներգետիկ դաշտը եւ պարզ տեսնեմ որոշ բաներ։ Մագնիշը մեքենայի վար։ Շնորհակալություն Անի, հուսամ նրանք ձեզ պետք կգան երկրորդ փուլում։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Փորձագետներին աշխատելու համար տրվում է ընդամենը 2 րոպե ժամանակ։ Ժամանակը գնաց։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի խիստ անձնականը բազմահազարանոց հեռուստադիտողի առաջ։ Օգտագործելով ոչ միայն տրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայուն փորձագետները պետք է անեն ամեն հնարավոր եւ անհնարը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձերքի տակ ունենալով անձնականիշ, տարո խաղակարդեր և անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, նրանք պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից և թռիչք կատարելով դեպի ապագա, բարձրաձայնեն ճշմարտությունը, որքան էլ որ այն դաժանի։ Հարգելի փորձագետներ, մոգության և կախարդանքի ժամն ավարտված է։ Այս պահին խոսելու ձեր հերթն է։ Եվ այսպես բոլորին պիտի խնդրեմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Ես սարսափած եմ։ Ինչի համար էր այդ ամենը։ Այս ամենը եվ իտի մի քիչ հասկանալ, թե ով է մեր հյուրը։ Չէ՞ որ արժեր։
Իսկ արժեր թե ոչ հիմա կիմանանք։ Ինչու այդպես արեցիք այդ խիղճ կենթանուն, ինչ տվեց դա ձեզ։ Այս երկու րոպեվա մեջ ես լսեցի, որ մեր հյուրը երեք անգամ երկու անգամ ավելի ճիշտ մայից փախել է։ Առաջ անգամ դա եղել է իր շատ երիտասարդ կամ ավելի ճիշտ ենք ասել երեխա ժամանակ, երբ որ ինքը գիտեք ինչ-որ լիճ են հիմա ցույց տալի, լիճ, սառույց։ Այ հորը սարև, ճիշտ ասում։ Ես մտածում եմ, որ այդ լճի մեջ սառույցի ջարդված ձայներ են գալիս և ինչ-որ մի երեխան գնումա այդ ջրի մեջ։ Ես գիտեմ, որ դա մեր հյուրն է։ Ես ընկել եմ սառույցը կոտրված ջրի մեջ Լեհաստանում 9 տարեկան։ Դրա մասին շատ քիչ մարդ գիտի, որ ես ինքը ընկել այդ ջրի մեջ ու նույնիսկ խեղդվելուց հա։ Հա, նաեւ բան եղել, որ սառույցի հետ է գնացել ինքը սառույցից ու նոր տարվա այդ նախաժամերն էր։ Ես այդտենց գնացել եի լի սառույցյան ավազային խաղում էի այնտեղ, երբ սառույցը կոտրվեց ու ես հայտնվեցի սառույցի տակ, այսինքն ջրի մեջ ու ծածկված սառույցով։ Եվ մի քիչ ավելի ուշոտ մեր հյուրի մոտ ևս եղել է ինչ-որ մի դժբախտ պատահար, որից ինքը նորից փրկվել է։ Էլի ա դեպք եղել երկրորդը։ Մեր հյուրը շատ հետաքրքիր անձնավորություն է։ Արվեստի հետ կապ ունեցող, ունի մի քանի դեմքեր, կամ էլ ինքը իր դեմքերը որոշ ձևի փոխում է։ Միգուցե նա դերասան է, ամենակարևորը ունի ընտանիք։ Այո, ունի մեկ զավակ որդի։ Վաո, բրավո։ Եվ ամենակարևորը ունի սիրուհի։ Դավիթ ջան, այդ լրիվ ճիշտ ասեց, եկավ։ Այսքան եմ, ու ևս մեկ բան, ինչպես ոգին ասում է, այդ մարդը գտնվում է այստեղ։ Սիրուհուն նկատի ունեք։ Այո, ունում այդ սիրուհու պահաճշտել։ Դիպուկ, Աստղիկ, ամեն ինչ ճիշտ է, հիմա հասկանալ ով է սիրուհին, կարող այս նստածներից մեկը ասի նույնիսկ անունն է սիրուհու։ Ահա, կլինի։ Օ՜, այսքան։ Խի՞, դավան ընդ է, հա։ Մարիամ, այս պահին հերցեզերն է։ Ինձ հետաքրքիր է մյուսը ինչ կասի։ Քանի որ ես հյուրին ընտրել էի, որպեսզի նա նկարի տուն ծառ մարդ, նույն հերթականությամբ նա կատարել է հանձնարարությունը, սկսենք խոսել նաև ըստ հերթականության, ինչև մեզ ցույց տալիս տան նկարը։ Անձը գտնվում է անցումային շրջանում և բազմիցս բազմաթիվ դեպքերի ժամանակ ուզում է փոխել իր կյանքը։ Նա ունի դժգոհություն իր ապրելակերպից։ Հա, կան դժգոհություններ։ Ուստի և կարծում եմ բազմաթիվ անգամներ նա փախուստ է ուղակի կատարում տանից։ Ես տնային չեմ։ Ես մի տեսակ ոնց որ ավելի շատ դրսի մարդ եմ, էլի ես տունը նստող չեմ։ Տան նկարը հաճախ մեզ օգնում է հասկանալ անձը ամուսնացած է թե ոչ։ Այս դեպքում ես դժվարանում եմ ասել անձը ամուսնացած է թե ոչ, որովհետև նա շատ ձգտում է դեպի դուրս։ Հա, նույնիսկ աշխատանքի բերումով էլ անթա դրսում է։ Բոլոր դետալները ցույց են տալիս դեպի դուրս, թե աջ կողմից եւ թե ձախ կողմից։ Ուստի եւ այստեղ մնում է այն կարևոր հանգամանքը, որ անձը մեծացել է եւ ապրում է, կարծում եմ, ոչ թե բազմաբնակարանային շենքում, այլ սեփական ընդարձակ տանը, որը շատ նման է նաեւ գյուղական տան։ Ահա, հայրական տունը սեփական։ Ճիշտ է, ճիշտ է։ Տունը։ Անցնելով ծառի նկարին, նկատվում են փչակների քանակից եւ խորությունից, որ անձի կյանքում եղել են նաեւ կորուստներ։ Հա, այդ ճիշտ է։ Իսկ ինչ կորուստների մասին է խոսքը։
Կորուստները մի քանիսն են եղել, ես փորձեմ դետալներով ձեզ ցույց տալ դրանք։ Ինքնանկարից առաջ մենք այստեղ տեսնում ենք մի դետալ, որը շատ նման է էմբրիոնին։ Էմբրիոնը դա երեխայի խորհրդանիշն է։ Ահա։ Ես կարծում եմ համադրելով ծառի նկարին այստեղ մինչ նա, որովհետև թղթի ձախատվածը խորհրդանշում է մարդու անցյալը, մինչ նա եղել է ընտանիքի անդամի կորուստ, երեխա։ Իմ ծնվելուց առաջ եղբայրս է մահացել, այնուհետև ես եմ ծնվել։ Գծված դետալներ ցույց են տալիս, որ դա եղել է նույն սեռի երեխա, ինչ որ մեր հերոսն է։ Դավիթը ուներ, մինչ իրեն ուներ մի եղբայր, որը 2-3 տարեկան հասակում մահացել է, նոր ինքնածնվել։ Ծառի նաև այլ խորհրդանիշեր ցույց են տալիս, որ նա բաց մարդ է, նա շփվող մարդ է, ազատասեր մարդ է։ Համադրելով տան եւ ծառի նկարները կարելի ասել, որ նա նաև որոշակի տարիներ չի ապրել հայրենիքում, եղել է երկրից դուրս, որովհետեւ նկարված է թղթի վերևի հատվածում։ Ճիշտ է։ 5 տարի Լեհաստանում եմ ապրում։ Բայց հետաքրքիր վերլուծություններ ա։ Ես նույնիսկ շաքաղվում։ Անցնելով ինքնանկարին, ինքնանկարի տվյալներն ու ձեռագրի տվյալները ոչ մի կետում չեն հակասում իրար։ Փողը սեփական ոտքերի տակ զգացող մարդ է։ Այստեղ նորից երևում են արտաքին տվյալներ, որոնք ուզենամ ավելացնել։ Մանուկ տարիներին մեր հերոսը եղել է գանգրահեր երեխա, կարծում եմ։ Ճիշտ ես։ Այսօր նա կարճ, ուղիղ սանրվածքով մարդ է, ինչը որ շատ լավ դետալների մեջ երևում է, վերևում գանգուրներ եւ ներքևում ընդգծված ուրեմն սանրվածքը։ Այ մամա ջան, քյոքու չի մտ։ Նա չի սիրում շրջապատողների կարծիքը հաշվի առնել եւ շատ հաճախ ուղակի փակում է։ Չեմ տեսնում, չեմ լսում, որտեւ նա ունի իր ուրույն կարծիքը եւ նպատակները կյանքում։ Չէ, ես այդքան էլ համաձայն չեմ։ Ես չեմ համաձայն, մենք ընկերներով ավելի կարողանում ենք քննարկել, ասել, խորհուրդը կարա հարցնի, նորմալ է, չէ, այդ մեկը չէ։ Նորից տեսնում եմ տրավմա վզի հատվածում։ Սա թույլ է տալիս ինձ կարծել, որ երբևիցե իր կյանքի որոշակի փուլում ու դա վաղ սոցիալիզացիայի փուլերում է եղել, նա փրկվել է ջրի մեջ խեղտվելուց։ Այո, խեղտամաղ լինելու շրջան եմ տեսնում գծի հատվածին։ Նկարի մյուս դետալներին անցում կատարելով ֆիզիկական ագրեսիա կրկին, այսինքն նա շատ հարցեր կարող է լուծել օրինակ բրոնզկների օգնությամբ։ Նմանատիպ ձեռագիր ունեցող մարդիկ եւ հատկապես ընդգծված վերանը, կարծում եմ նա խոսքի մեջ ունի չափազանցումներ։ Այո, չափազանցումներ ունի խոսքի մեջ։ Ոնց հասկացավ խոսք վերանից։ Նման մարդկանց շատ հաճախ իհարկե որոշակի աշխատանքից հետո կարելի է փաստել ստախոս են թե ոչ։ Ես ուզում էի հարցնել, ճշտախոս է մեր հյուրը թե ոչ։ Ես կարծում եմ ավելի հակված եմ խոսքի չափազանցությամբ տանել ասելու, որ նա ստախոս է։ Ոյ մամաջ, փաստորեն ստախոս է։ Նմանատիպ ձեռագրի ուրեմն որոշակի դետալներ, որ նա այսպես արտիստիկ դեպի վերև է տանում, կարող եմ ասել, որ արտիստիկ բնավորության տեր է մեր գաղտնի հերոսը։ Զարմացած եմ անկեղծ ուրեմն։ Այսքանը։ Շնորհակալություն Մարիամ, ես վստահ եմ երրորդ փուլում կիմանանք մեր հյուրը ճշտախոս է թե ոչ։ Եվ այսպես Աննի, այո, անցնենք մյուսին։ Մեր երիտասարդը ունի բավականին զուսպ ծախնդրություն եւ հարմարվողականություն։ Հարմարվող չեմ բացարձակ։ Այստեղ ես տեսնում եմ լիքը ճանապարհներ, ըստ այս նկարի ստեղ շատ բարձ են երևում ճանապարհները։ Ուր այստեղ նրա ձախ ձեռքն է, իսկ սա վերաբերվում է անցյալին։ Ձախում էլ կան ճանապարհներ։ Այո, դա նշանակում է, որ նա անցյալում եղել է ոչ այստեղ, բավականին հեռու ընդ որում, ինչ որ մի ընթացք, հետո միանգամից նրա ճակատագիրը փոխվել է։ Ընդ որում նա Դուք նկատի ունեք ուրիշ երկիր։ Այո։ Ահա, իրանք փոքր ժամանակ Հայաստանում դա չեն ապրել, բայց չհարմարվեց։ Ինքը ու Ստիպել է, հա, ծնողներին, որպեսզի վերադառնան Հայաստան։ Լեհաստանում ենք եղել, հետո եկել ենք Այրենիք։ Ահա։ Սերգեյից ո՞նց է դա երևում։ Նա ընտրել է ոնց որ թե արվեստի գիծը։ Նո, արվեստի մեջ էլ ասուր մտածողություն պետք։ Հա, պետք է, հա։ Արտադիր։ Այս բնագավառում, որ նա հիմա աշխատում է, այդ բնագավառը կարծես թե բաժանված է երկու ճյուղի, ոնց որ ինքը համատեղում է
Կարող եք նշել։ Չէ, այս պահի դրությամբ չէ, բայց եթե վերցնենք, ասենք, թատրոնը եւ կինո։ Եթե դա վերաբերվում է բեմին, հա, այսպես հա վերցնենք։ Ուրեմն եթե դա բեմ է, ապա այդ բեմը կարող է լինել եւ կինոյում, հա, եւ ասենք մի որևէ այլ բեմ։ Ահագին համընկնում է, կարող է լինի ասենք կինո թատրոն։ Մոտավորապես 23-ից երևի 25-ի շրջաններում, հա։ Մի գուցե մի թեթև սխալվեմ, այդ տարիքում ինչ որ դեպք է եղել նրա հետ, կապված նրա գործունեության հետ։ Ահա կարող է տենց մի բան, ես թատրոնից եմ հրաժարվել այդ տարիքին, որ ընտրեմ հեռուստատեսության զբաղվածությունը, որը իմ մոտ ստրես է։ Ընդ որում դա ստրեսի պատճառ է նրան տվել, հետո իհարկե ինչ-ինչ ժամանակած նորից դա վերականգնվել է։ Ճիշտ ասում։ Ինչ վերաբերում է առողջությանը, ուրեմն ձեզ ասեմ, քանի որ իմ ձեռքին կան նրա բանալիները, ես հասցրեցի ինչ-ինչ բաներ տեսնել։ Խնդրեմ։ Նախ ասեմ, ես նրան, չգիտեմ ինչու, տեսա փոքր տարիքում նա վազում է ինչ-որ մի ջրի ափով։ Այսպես կաշտաբատ հակած, ընդ որում բավականին նուրբիկ կազմվածքով է ինքը, ես նրան այդպես տեսա փոքր տարիքում, այսինքն չես համեմատի նրա հիմիկվա առնական այս ավելի լիքոտ կազմվածքի հետ։ Մի խոսքով փոքր տարիքում է։ Այո, այո, կարծես թե ընկավ, թե ինչ եղավ, ու դա այնտեղ կար նաև ջուր, հիմա ես չգիտեմ ինչպես դրանք կապեմ։ Բայց մի բան էլ ասեմ, որ նա ունի հակում տրավմաներ ստանալու, ոնց որ թե ինքը անպայման ուզենա վազի այդ փոթորկների ետևից։ Չէ ասի, որ անընդհատ իր այդ ինչ-որ ձախորդություններ կամ, չէ։ Այս պահին կասեմ, նրա հակին վերևամասում կա սև մոխրագույն այդպիսի մկոտ գույներ, ներքևը շատ տարօրինակ գույն է, այսինքն ոչ սևը, ոչ սպիտակ, նաև այլ։ Եթե սև չի սպիտակ է, ուրեմն տարօրինակ է։ Դե տարօրինակ ինչ պահով երևի ես եմ հիմա այդպես դազգում, ասենք մի գուցե ես այդ գույները չէի համադրի, շատ հնարավոր է։ Շատ լավ, սև չի, սպիտակ չի, բայց տարօրինակ է։ Անցնենք առաջ։ Ամեն դեպքում կապույտ էլ չի։ Կապույտ էլ չի։ Ձեր կանաչն էլ չի, դե ուրեմն մտածեք։ Ոայ մամա ջան։ Ինչևէ։ Մի արեք ժողով։ Այդ որ ես ձեզ ասեցի նրա մազերի վրա տեսնում եմ բաց երանգ, ես ուրեմն բաց երանգ ինչ նկատի ունեի, հնարավոր է նրա մազերի մեջ կան սպիտակած մազեր, ճերմակ մազեր, հնարավոր է նա արդեն ունենան։ Հնարավոր է, որն է սաղ ճերմակ եմ է։ Ուզ վերջի տարիներ բավականին շատ ածել է, դե սիրուհի պահել եմ քիչ դժվար է, սպիտակած է։ Լավ, դու հիմա մի անգամից բան արեցիր, սիրուհի։ Լավ, շատ լավ, դուք ինձ խորհուրդ տվեցիք մտածել, սակայն մտածել ես ձեզ խորհուրդ կտամ այս պահին, որովհետև ուզում եմ հարցնել ընտանեկան վիճակի մասին։ Մեր հյուրը ամուսնացած է թե ոչ։ Կասեմ։ Կասեմ, դու կասես։ Մեր հյուրը իհարկե ամուսնացած է։ Ներկա պահին։ Ունի մի զավակ։ Նա ունեցել է երկու կապ։ Երկու։ Շատ խորը կապ է ունեցել։ Տեսնում ես դեպքերը ոնց են զարգանում։ Բայց երկու։ Երկու չէ, շատ է։ Հա, մինչև ինձ ունեցել է։ Ես նույնիսկ գիտեմ, բայց այս պահի դրությամբ քո ժամանակ ոչ մեկ չի եղել։ Այսինքն երկու անգամ է ամուսնացած եղել։ Երկու խորը կապ, գիտեք ինչ, ասեմ ձեզ, ուրեմն խիրոմանցիայի օրենքներով չեն անպայման շեշտում, դա ամուսնություն է, անպայման չի, որ այդտեղ լինի ԶԱԳՍ, հայտնի չի ինչ։ Խորը կապ, այո, արդեն դա նշանակում է, որ նրանք ինչ որ ինչ չափով ունեցել են համատեղ կյանք, եւ բնականաբար ամեն մի կապից ես տեսնում եմ մի երեխա։ Այստե հոպ։ Լավ, լավ, լավ։ Մեկ երեխան արտաամուսնական կապից, մյուսը ամուսնական կապից։ Այո, այո, ես նման բան, ու իհարկե եթե դա կոչվում է արտաամուսնական, դա հենց այդպես է կոչվում։ Ես այդ կռիվ եմ գցում, նայ տունս։ Նորից եմ շեշտում ԶԱԳՍ հասկացում, ես էստեղ չեմ շեշտում։ Հա, մենք օրինակ ԶԱԳՍավորված չենք։ Իմ կնոջը ԶԱԳՍ ունեմ, եկեղեցով եմ ամուսնանած, ամուսնացած ունեմ տղա, բո։ ԶԱԳՍն է շատ շեշտում։ ԶԱԳՍ չի եղել։ Անպայման նման բաներ մարդ շեշտի ընդհանրապես, անգամ հիմա դա պարտադիր չէ շեշտել։ Եթե մարդիկ իրար հետ կապնված են, արդեն վերջ, հետո։ Ես չի ասի, թե նա կնամոլ է, ոչ, բայց այստեղ ինչ դարքիր պահ կա, աղջիկներն են նրա ետևից վազում։ Բա։ Բայց դա դրությունը չի փրկում երբ նույնա։ Ես չեմ ասի, կարծեմ, չէ, չպատացվա։
Հետաքրքրանում է։ Այո, շատ հետաքրքիր։ Այստեղ ինքը միգուցե առանձնապես ջանք չի գործադրում։ Բայց մեր աղջիկները առանց նրա կամ այո, ինչ որ մի բան գրավում է նրանց։ Ոյ մերսի Մերի ջան, դու ես փրկում ես։ Ես սիրում եմ։ Ինչա վատ, թող սիրեն։ Կանայք, ովքեր վազում են, ըստ ձեզ հասնում են թե ոչ։ Նիդամ։ Այս պահին ասեմ ձեզ, նա ուրեմն շատ հավատարիմ է իրեն պահում, այս պահին։ Այս պահինը լավն է։ Միշտ էլ հավատարիմ է։ Շատ լավ, հավատարիմ տեսակ է։ Այս պահին իրեն ես տեսնում եմ հավատարիմ, այո, բայց լավն է։ Դա չի խանգարում, որ աղջիկները նրան շրջապատեն, ընդ որում տարբեր աղջիկներ եմ տեսնում, այս շեք մազերով երկար, այլ կարճ շատ հետաքրքիր։ Սաներ Մասկովի ֆոլ մի աղջիկ։ Դպրոցական տարիքում տեսա մի այսպես նիհարիկ աղջիկ, այսպես ոչ որ թե երկու հյուսերով։ Դե դպրոցում նորմալ է դպրոցը։ Չէ, դպրոցին չեմ խանդում։ Ես նրա էներգետիկ դաշտը ստուգել եմ։ Այ դա ի՞նչ էր ձեր ձեռքում։ Ահա, իմ շրջանակը, որ նստուգում է էներգետիկ դաշտը։ Ես այս պահին տեսնում եմ հոգնածություն։ Նրա ծնոտի շրջանում ես տեսա պրոբլեմներ, հնարավոր է դա լինի ատամներ կամ ինչ-որ մի բան այն, որ գտնում է այս շրջանում։ Գլոներ է։ Հա, գլոներ ունեմ ու շուշուտ անգինա եմ գնում։ Տեսա պրոբլեմները ստամոքսը աղիքային շրջանում։ Հա, տընց թեթև երբեմն լինում է։ Եվ իհարկե նրա ոտների հետ կապված ինչ-որ խնդիր, որը եղել է։ Ոտներից հետ խնդիր չէ ունի։ Այս վերջերս մենք խնդիր ունեցա, ոտքերի, հա։ Շնորհակալություն անի։ Ոչ, ես զարմանում եմ, լուսանկարից ո՞նց են կարողանում այդ սարքով տենց ճիշտ ասել։ Երևի էներգետիկա է։ Լուսանկարից։ Դե չեմ կարողացել։ Կարեն, հերթը ձերն է։ Հիմա ջուրն է, տեսնենք ջուրը ինչ է արել։ Ես ուսումնասիրելով մեր գաղտնի հյուրի բջային հեռախոսը, SMS-ներն է կարդացել։ Սիրուհի ուրի։ Հոգ ժամանակ մեր հյուրը շիկահեր, գեղեցիկ, կանգուր մազերով պատանի եղել։ Ես փոքր ժամանակ շեկ եմ եղել։ Մազերը հետո տարիքի հետ մկացավ ու հիմա, ինչպես տեսնես, ինքը ավելի մուքային մազեր, բայց սև չի ինքը։ Շատ սիրված երեխա է եղել, պատահական չէ իր անունը։ Իր անունը դրել են մեր ազգին բնորոշ ինչ-որ խորհրդանշի, հերոսի կամ ինչ-որ մի այլ կերպարի անունով, բրավո, որը իրենք կյանքում շատ է օգնել, բայց զգում եմ, որ միևնույն ժամանակ հիմա այդ անունը ոնց որ քիչ օգտագործվի, իրեն ավելի զգան ուրիշ անվան տակ, ուրիշ անվան կոչ։ Ուզում եք ասել, նա երկու անուն ունի։ Կարելի այդպես ասել։ Ճիշտ ասում, ինձ հաճախ իմ խաղացած կերպարների անունով են դիմում։ Եվ նշեցիք, հերոսի անուն ունի։ Ազգային ոգին բնութագրող ինչ-որ մի հերոսի անուն։ Օրինակ, կարալնի Տիգրան կամ Դավիթ։ Դավիթ եւ Տիգրան, ասեմ, որ Տիգրանն էլ իմ հաճած եղբոր անունն է, որը ես ցենտրալ իր էներգիայի մեջ ես շատ յուրահատուկ ազգային շեշտված ոգի եմ տեսնում։ Իմ անունը որպես հերոսի անուն չեն դրել։ Իմ անունը իմ մեծ եղբայրն էլ ընտրել, այսինքն իրեն ասել են SSS անուններից, որը որը ուզում ես հետել, այդպես էլ կանվանենք երբորը, հա, երբերս նշելա Դավիթը։ Կարծում եք անունը կապ ունի մարդու ապագայի հետ։ Անպայման կապ ունի։ Պիտի կապել ի վերջո։ Անպայման կապ ունի, որովհետև ամեն անուն ունի իր էներգիան եւ ազդում է տվյալ մարդու վրա։ Շատ լավ, եթե ազգային հերոս է, պիտի նաեւ ունենա ներկա։ Ինչ կասեք ներկայի մասին։ Անցյալից էլի բան ունեմ ավելացնելու։ Ինչ ես ասում։ Ինքը անցյալում ունեցել է կոնֆլիկտներ, որը իր ներկայիս կյանքի վրա հետքեր է թողել, այսինքն ընկերական միջավայրում ինքը լուրջ խնդիրներ ունեցել, կապված, չգիտեմ, ինչ-որ ամբիցիաների կամ ինչ-որ ես ինքնասիրության հետ կապված, որը ինքը միշտ առաջ է տանում ու ոնց որ պապանում է ճիշտ ձևով։ Դե հնարավոր է, հնարավոր է։ Կոնֆլիկտներ չի ունենում, կոնֆլիկտ լինեն։ Կրվարար է։ Ինքը շատ էմոցիոնալ է, շուտ բռնկվող։ Միանշանակ, ես համաձայն եմ։
կրվարար չի ասի, բայց բայց ինչ որ առիթներ, ինչ որ ստեղծված իրավիճակից է գախված։ Երբ որ տեղ գալիս են ագրեսիայի հասնում այդ ամենը, ագրեսիվ եմ ճիշտ ասած։ Ինձ թվում է բոլորի մեջ էլ կա այդ ամենը։ Չէ, իր ամոթ արտահայտված է։ Դրանով էլ երևի տարբերվում է բոլորից։ Տարբերվում է իր խոսքից, իր շարժու ձևերից, կարող է ուժեղ փրշտալ կամ մի բան անել, որ արտահայտվի, մյուսներից տարբերվում է ինքը իր էմոցիաներով։ Շատ բարձր ծիծաղում, որ ծիծաղում է վերջ։ Ինչ կարող եք ավելացնել, միգուցե ինչ որ դեպքեր եք տեսել։ Տեսնում եմ, անտադ ինչ որ խոսակցություններ են իր ընտանեկան կյանքում, ինձ թվում է ինքը այդ կանել լավ հարաբերությունների մեջ չէ իր կնոջ հետ։ Չէ, բաո, այս նորություններ։ Ինքն իրեն շատ է սիրում, բայց միևնույն ժամանակ զգում է վտանգ, որ ինքը կարող է ունենալ սիրուից։ Ասեմ, երրորդ դեպքն է։ Էս արդեն երրորդ դեպքն է։ Ասում եմ, երբ բանը երկաթը չընկնի, զնգոցը չի գա։ Վտանգը գալիս է ձեր ասելով մեր հյուրից։ Կինը զգում է, որ կա ինչ-որ մեկ իր կյանքում։ Էս ավարտումից հետո կգնան կողքից սենյակ։ Տղա եմ տեսնում, շատ սիրուն, գեղեցիկ, ոնց որ արև լինի։ Այո, փոքրիկ արև է։ Ոայ, ոմն էլ արեգա դուրս։ Այդ տղան պատական չի, որ հայտնվել է իրանց տան, այսինքն դա աստոնախախնամությունն է իրենց տանը։ Ոայ, սկսուզ է։ Ու այդ տղան եկել է, որ օգնի ինչ-որ ձևով իր հորը հետ պայ դժվար իրավիճակներից, անկանխատեսելի դեպքերից։ Թվում է, թե դրա մեջ ընտանուր կապ չկա, բայց երբ որ իր երեխան ասում է, պապա, այսօր շուտ տուն արի կամ չգիտեմ, մեքենան դանդաղ քշի, դրա մեջ իմաստ կա։ Վայ, մամա ջան, այդ բառինա տղես ասում ամեն օր։ Ես մեքենայի մեջ ա նստում, ասում դանդաղ քշի, ուտումից դուրս գալուց ես մեջ շուտ արի տուն։ Այսինքն ինքը պետք է լսի իր երեխայի ներքին ձայնին, որովհետև իր երեխան ամեն ինչ լավ տեսնում ու լսում է, ապականի նկատի ունեմ։ Ճիշտ ասում։ Մենք մի օրի Արեգին տանում էինք պարտեզ ու ինքը ճանապարհին շատ պատահական ինքը ասեց՝ «Պապա զգուշ քշի»։ Մենք սենց դե հիմա տեսնում ես այս տղեն որտեղից գիտեր։ Ես օբշել եմ։ Ես չգիտեմ հային է բնորոշ թե ոչ, սակայն ինձ հետաքրքրեց քիչ առաջ նշված միտքը սիրուհու հետ կապված։ Մերի մի բզբզա։ Կասի։ Այստեղ գախնի բաներ կան, այս հեռախոսի մեջ գախնի ինֆորմացիաներ, խոսակցություն։ Այս հեռախոսը ինքը էսա կգցի, կջարդի, որ ոչ ոք ոչինչ չի։ Բայց ի՞նչ կա։ Ձայներ, աղմուկներ եմ լսվում, չգիտեմ ինչ, հնչյանքներ, սիրո խոսքեր, կարող է ինքը սրանով ինչ-որ վիճում է մեկի հետ։ Այ բաբա ջան։ Բայց սիրո խոսքեր ասում է ամեն։ Սիրո խոսքեր սրանից։ Շատ լավ։ Կասեք ինձ, կինը, ում մասին դուք խոսում եք, կապոնի անցյալի հետ, հյուրի։ Ինչ թվում է ոչ։ Հիմա չեմ հասկանում։ Հեռախոսն է լա ինֆորմացիա այս կարգի պահում, որ դու այդ ցախ զգաս հեռախոսը վերցնելուց։ Դե ուրեմն պահում է։ Ինքը ձերք է բերել հետ ամուսնական շրջանում։ Այդ կինը ոնց որ իրեն կախարտած լինի կամ ինչ որ մի ազդեցության տակ լինի, որ ինքը չի կարողանում հրաժարվել կամ երբեմն ասում է վերջ, բայց էլի ինչ որ մի բան հետ է պահում իրեն։ Դրան ասում են թուխտուգիր, կա այդպիսի բան։ Կա։ Օհո։ Տեսնում եք ապագայում այդ կնոջը։ Ապագայում այդ կնոջը չեմ տեսնում, որովհետև զգում եմ, որ մեր հյուրը կգա վերջնական որոշման իր մեջ, թուխտուգիրը կբացեն։ Ոչ թե կբացեն, այսինքն այդ թուխտուգիրը կազնի այն ժամանակ, երբ որ ինքը կհավատա ու կվախենա, ինքը չպետք է վախենա ոչ մի բանից։ Շնորհակալություն, Կարեն։ Ես ավելացնելու բան ունեմ։ Ասեք։ Գախնի կա։ Ոայ աստված։ Տեսնում եմ այդ կնոջը, այդ սիրու, այսինքն մի կնոջ, որ իր հետ կապ ունի։ Դե շնորհակալ եմ այդ կնոջ դեպի, եղբայրի չես ուզում։ Նիհար, բարձրահասակ, մազերը ներկած, այսինքն բաց գույնի մեջ, խիստ արտահայտված շրթներկով, խիստ արտահայտված աչքերի գծերով։ Սիրուհու մասին է խոսքը։ Այո։ Այդ կնոջս մասին ես խոսում, եղբայր։ Շնորհակալություն, ես անձամբ տպավորված եմ, Կարեն։ Վահան, խնդրեմ, ինչով եք դուք զարմացնելու մեզ։ Ինքը ականջն ու աչքներ չէ վերցրել։
Ոստի կսկսեմ հենց նախորդ կյանքից։ Այ եթե դա քրքիր կլինի նախորդ կյանքը։ Այ հետաքրքիրը նախորդ կյանքում ինչ ա եղել ինքը։ Նախորդ կյանքում հետեւյալ ինֆորմացիա եմ ստացա քո մասին, հիմա ես կփորձեմ նաև կապել նախորդ կյանքը այս կյանքի հետ եւ դու կտեսնես թե ինչպես է դա կապվում ու շարունակվում այս կյանքում։ Օկեյ։ Փոքրուց եղել ես որբ երեխա։ Որբ։ Հետո քեզ վերցրել են թափառական դերասանները։ Թափառական դերասանները։ Երևի դրանից էլ է թե։ Ես տեսնում եմ ձիերի կարգ, շատ խոսոտ վիճակում եւ դերասաններ։ Թափառական թատերախումբ ա եղել։ Այսինքն նախորդ կյանքում դու եղել ես դերասան։ Դերասանական արվեստ է մշակվել քո մեջ մեծ։ Հետո գնացել ես պատերազմ ու զոհվել։ Փոքր տարիքում, երբ որ որբ ես եղել, շատ դառը մանկություն ես ունեցել։ Օհո։ Այս կյանքում մանկությունը էլի այնքան պայծառ չի եղել։ Հիմնականում կապված ընտանեկան վեճերի հետ։ Շատ պայծառ է մանկությունը։ Տեսնում եմ, որ հայրդ սիրուհի է ունեցել։ Հա՞։ Դա վաճառ ընտանիք է նա։ Ախտերը մի քանից խոսավ։ Ճիշտ ամուսնացած ես։ Հիանալի կին ունես։ Բայց սիրուհի ունես։ Մինչև ամուսնանալ եղել էլի մի աղջիկ ու հիմա էլ կա էլի մի աղջիկ։ Աստված ջան, իմ մամա ջան, ինչ ես ուզում իզնիդ։ Շատ աղջիկներ եմ տեսնում երիտասարդի շուրջ, որովհետև ինքը շատ հմայիչ է, այնքան էներգետիկա ունի եւ այնքան հմայիչ է, որ նույնիսկ տղաները կսիրահարվեն իրեն։ Տղաների դեպքը պետք է պայքարեն։ Չէ, այդ շատ լավ։ Իսկ ապագայի մասին որևիցե բան կարող եք ասել։ Ինքը երկու հիմնական միսիա ունի՝ Կիսատը ավարտել, ունեցել է էլի եղբայր Իրանից առաջ, բայց մահ եմ տեսնում։ Ճիշտ է, այլ ասես։ Մեծ եղբայրը, չէ, միջնեկը Իրանից առաջ։ Հա, հա։ 12-14 տարեկանում իր հետ տեղի ունեցել մի հատ աննախադեպ երևույթ, որ ցնցել է ողջ կյանքը, գուցե ընտանիքի հետ կապված։ Ես ստիպել եմ մերոնց, որ մենք վերադառնանք Հայաստան։ Մոր ու հոր ընթարումները ու այս փաստորեն ինքը հնարավոր է որ ցնվեր։ Ճիշտ ասում։ Եղբոր մահը հիմնական առիթներից մեկն ա եղել, որ հենց հատկապես ինքը ցնվի։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Եղբոր մահից հետո ծնողները 16-ին եք խփում ժողովուրդը։ Միանշանակ ճիշտ է։ Իրենը խորհուրդ կտայի, որ շատ աչքը դուրս չգցի, հատկապես սիրի իր ընտանիքը եւ իր կնոջը, որովհետեւ այդ կինը իրան պարգևելու ա մի, հիմա իր ինքը աղջիկ չունի, տղա ունի, բայց ծնվելու ա մի աղջիկ երեխա շուտով շատ։ Եթե դեռ չի ձևավորված, շուտով կձևավորվի։ Եվ այդ աղջիկ երեխան սուրբ երեխա է լինելու։ Շնորհակալություն։ Ես տպավորված եմ, վստահ եմ մեր հյուրը էլ ավելի։ Ազդարարում եմ երկրորդ փուլը ավարտված եւ գնում եմ գախնի սենյակ զրուցելու նրա հետ սառը ցնցուղից հետո։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Դավիթ Թադևոսյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները, նրանք սողոսկեցին անցյալ։ Անձի կյանքում եղել են նաև կորուստներ։ Ապրեցին ներկայով։ Այս պահին կասեմ նրա հագին վերևամասում կա սև մոխրագույն այդպիսի մկոտ գույներ։ Ներքևս շատ տարօրինակ գույն է։ Այսինքն ոչ սևը, ոչ սպիտակ։ Եվ տեղափոխվեցին ապագա։ Կլինի դեռ երրորդ պատահարը։ Ապա սա ավտոմոբիլն է կատաստրոֆ։ Արջևում ամենապատասխանատու եզրափակիչ բուրն է։ Դավիթ, ես տպավորված եմ երկրորդ փուլում կատարված գործողություններով, հատկապես երբ Գաբրիելը անմեղ թռչնակին կյանքի զրկեց։ Ճիշտ ասած, որ այդ ռիտուալը, այսպես ասած, սկսեց, ես շատ տաճությամբ էի նայում, բայց հետո որ սկսեց խոսել, չգիտեմ, անկեղծորեն զարմացած էի, որովհետև նախ այդ որ նշեց եղբորս հետ կապված դեպքը, հետո իմ լճում սառույցի հետ կոտրվելուց, որ ես խեղդում էի, դա իսկապես եղել է իմ հետ։ Եղբոր հետ կապված, դա ճիշտ է։ Այո, դա ճիշտ է, որովհետև ես ոչ իմ ծնվելը ունեցել եմ եղբայր, որը մահացել է, եւ հետո ես նոր ծնվել եմ։ Մնացածի մասին կարծում եմ իրանք շատ է խանգարում, երբ
պարը իմ, որ ես հիմա մարմնավորում եմ, իրենք շատ հաճախ ինձ հետ նույնացնում էին այդ կերպարին և բաներ էին ասում, որոնք վերաբերում են հենց իմ խաղացած կերպարին, ոչ թե ինձ։ Ինչ օրինակ սիրուհու։ Օրինակ սիրուհին արտա ամուսնական կապից երեխա։ Առջևում դեռ երրորդ փուլն է, իսկ մենք միասին կհետևենք տեսնելու համար, թե ով է իրականում գուշակելու մեր հյուրի իրական անունը։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Դավիթ Թադևոսյանի կյանքը։ Մեր երիտասարդը ունի բավականին զուսպ բծախնդրություն։ Ինքը շատ էմոցիոնալ է։ Նա սովորական մարդ չի, շուտ բռնկող, արտիստիկ բնավորության տեր է։ Միգուցե նա դերասան է։ Առջևում եզրափակիչ երրորդ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել հաղորդման ընթացքում։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, վերջապես մոտեցանք հանգուցալուծմանը։ Հարգելի փորձագետներ, դուք ևս մեկ փորձություն ունեք։ Ձեր առջև դրված են ծրարներ, որոնց մեջ կա 10 լուսանկար։ Ընտրեք այն մարդու լուսանկարը, ում փորձել եք գուշակել ողջաղորդման ընթացքում։ Ես հայտարարում եմ երրորդ փուլի սկիզբը։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Ժամանակը սպառված է։ Կարեն, ում եք ընտրել դուք։ Ես ընտրել եմ դերասան Դավիթ Թադևոսյան։ Ինչու։ Անվան հետ կապված, որ ես նշել էի։ Բայց դուք երկու անուն էիք ասել։ Դե այստեղ Տիգրան ես չտեսա, էլի, մեր մասնակիցներից, հետո իր էներգետիկայով իմ նկարագրածով ամեն ինչ համապատասխանում է, դրա համար ես ընտրել եմ Դավիթին։ Մարիամ, դուք ում եք ընտրել Դավիթը։ Ասեմ ինչու։ Թավ հոնքեր, սև մազածածկույթ, բավականին վերև տեղադրված հոնքերին մոտ ականջներ, սա նրա իրական հոգեվիճակը չէ, սա նորից արտիստիզմն է։ Շնորհակալություն, Մարիամ։ Գաբրիել։ Այս անձնավորությունը հենց իրան ցույց են տալի այն աշխարից և ես մի բան էլ կա։ Այս մարդը տեսել է այդ երկու մահ Две смертельные опасности. Շնորհակալություն, Վահան։ Ես ինչպես նկարագրել էի, էմոցիոնալ, թաղանդավոր եւ տարապած բոլոր նկարների միջից։ Շնորհակալություն։ Անի, դուք Դավիթին, ուրեմն ինչու, նախ եւ առաջ ստուգեցի իմ շրջանակով, եթե պատասխանը դրական է, այն աչ է պատտվում, եթե բացասական է, ուրեմն ձախ։ Իմ սիրելի շրջանակը բոլոր նկարները ձախ ցույց տվեց, հենց սրտը հասավ մեր հերոսին, անմիջապես ինքը թափով սկսեց աչ պտտվել։ Հիմա էլ ասում ինքնա։ Շատ լավ։ Այս պահին տեսնենք արդյոք ճիշտ է պտտվում ձեր շրջանակը։ Ուսանք, որից շիխապել։ Եվ այսպես ես խնդրում եմ, որպեսզի գախնի հյուրը լքի իր սենյակը և միանա ինձ։ Ձեզ։ Եվ այսպես, Դավիթ, դուք դեմարդեմ եք։ Այո։ Ինչ կասեք, եթե ես եմ տպավորված այս չափ, պատկերացնում եմ ձեր վիճակը։ Ահա, իսկապես, որ տպավորված եմ, նույնիսկ շոկի մեջ եմ։ Որ պահերից կոնկրետ։ Որ պահերից։ Երևի երկրորդ փուլից սկսած, աղունիկի հետ կատարված ռիտուալից հետո արդեն գուշակել են ու լրի, ոչ թե գուշակել են, այլ չեմ կարծում, որ իրենք գուշակությամբ են զբաղվում, իրենք տեսնում են իսկապես։ Սկսված եղբորից, սկսված այդ լճում խեղտվելուց, սկսված անուններից, դուք նշեցիք Դավիթ և Տիգրան, Տիգրանը իմ այդ մահացած եղբայրն է։ Մեր հերոսը զարմացավ, որ ես կարողացա գրել իր անունը, նաև իր մահացած եղբոր անունը, որը ուզեցել են դնեն, Տիգրան, դա
այդ էներգիան ինձ գալիս է, ես եւ այդ զգալով փորձեցի արտահայտել ինչ որ զգում եմ։ Իսկ ում կառանձնացնեք։ Երևի հոգեբանին կառանձնացնեմ եւ Մարիամ, եթե չեմ սխալվում, ես պեսա կապշեցի, չգիտես, այն կվադրատի մեջ, որ ես գրել եմ ես եմ, այն առաջի փուլում, որտեղից այդ մի փոքր այդ գրառումից այդքան ինֆորմացիա սկսած հասակից, սկսած մանկությունից, վերջացած, չգիտեմ, ապագայով եւ բնավորության նույնիսկ գծերով։ Նա զարմացավ, որ ես հոգեմետրիկ թեստով հասկացա նրա ուրեմն հասակը քաշը։ Զարմանալու ոչինչ չկա, հոգեմետրիկ թեստը թույլ է տալիս մարդու բնութագիրը դուրս բերել եւ գտնել, թե որ կառուցվածքին է նա պատկանում։ Դավիթ, իսկ ինչ կասես հերոստատիտողին, ով կարծում եմ պակաս շոկի մեջ չէ, զարմացած չէ, մարդիկ ովքեր մի գուցե ինչ որ չափով մտածեն, որ իրականությունը չի համապատասխանում։ Ես չգիտեմ, ես կարծում եմ, ես այդքան էլ լավ դերասան չեմ, ու չեմ կարա այս շոկը խաղամ, որ իրոք շոկի մեջ եմ ես, իմ սկզբում ստեղ գալը դու տեսար Մերի ջան, ես քմծի ծաղով էի նայում այս ամեն ինչին։ Կլինի դեռ երրորդ պատահարը։ Опасайтесь автомобильной катастрофы, потому что тот, кто со мной общался, ушел именно так. Я не знаю, кто это, но он вам по крови близок. Это просто предупреждение оттуда, не от меня. Кам материвнери шурджанакнерум автовытари ентаркват мартик. Բավականին։ Ունեմ եղբայր նորից, որ ավտովթարից է վարձել։ Ես նկատում եմ զարմանքդ։ Չգիտեմ, ես ամեն ինչ սկսեցի։ Այ դուք ինձ վախեցնում եք, գիտե՞ք։ Են ինչ որ ասացին, հոգիները հերքելու չի։ Իսկ ժամանակը ցույց կտա, թե ինչ կլինի։ Ինձ թվում է պետք չէ վախենալ, պետք է ընդամենը հետևություններ անեն։ Մարդու ճակատագիրը ի վերուստ արդեն գծագրվում է մարդու ձեռքի ափին, այնպես որ այստեղ ոչ մի սխալ հնարավոր չի որ լինի։ Արդյոք ամեն ինչ այս կյանքում այնպես է, ինչպես մենք ենք տեսնում։ Ո՞վ ենք մենք, ճանաչում ենք ինքներս մեզ, թե ոչ։ 6-րդ զգայարանը կրկին գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Դավիթ, շոկին ես դեռ։ Սպասում եմ, որ բոլորը քո նկարները կպարզեն։